Ապագա դասվարը ելստիված չէ աշխատել ուսման վարձը վճարելու համար, փոխարենը կսովորի եւ երեխաներին կպահի։ Մանկավարժական համալսարանի ուսանողն ու անչափահաս տղաների մայրը ստացել է ուսման վարձի փոխհատուցում։ Որպես ծնող, որպես երկու երեխաներ ունեցող մարդ, իմ համար այնքան կարևոր է ծրագիրը, որ պետությունը ուշադրություն է դարձնում նոր ուսանողների վրա։ Բավականին մեծ աջակցություն է մեզ համար։ Ռուսան ուսման վարձի փոխհատուցում կստանա այնքան ժամանակ, քանի դեռ ուսանող է։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի այս ծրագիրը ստեղծվեց 3 տարի առաջ։ Երկու եւ ավելի երեխա ունեցող ուսանողներն այն ժամանակ քիչ էին։ Այս տարի փոխհատուցում է ստանում 17-ը։ Կարեն Ավաքյանի խոսքով այս նախաձեռնությունն օգնում է նաեւ ծնելիության աճին։ Իրականում շատ ուսանողներ, ովքեր ունեին 1 երեխա, այս ընթացքում առանց վախենալու, ինչու՞ չէ նաեւ հենց ուսման վարձի համար գնացին այդ քալին եւ ունեն 2 երեխա։ Երբ ծրագիրը նոր էր սկսվել, շահառու կարող են լինել միայն պետական բուհերում սովորող ծնողները։ Այս տարի առաջին անգամ ծրագրին մասնակցում են նաեւ ոչ պետական եւ միջպետական բուհերի ուսանող ծնողները։ Արման Մալխասյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։